Մեծ խնդրում ասեք, ի՞նչն է խնդիրը, երբ եք եկել Հայաստան, որտեղից եք եկել եւ ի՞նչ խնդիրների առջեւ եք կանգնած։ Ես 8 օր եմ Հայաստան մտա, իմ մեքենայով Հոլանդիան ելածեմ, եկա Հայաստան հասա եւ օտոս եւ որ Ջորջիային Հայաստան գտնայի, ինձ տրերեին, ի՞նչ տրերեին։ Պլոմբ, ամ պլոմբ հանեցին տրին Հայաստանից պլոմբը։ Պլոմբը ո՞ն այսինքն, կնիկը։ Չէ, չէ, տրոսով sense պլոմբ է դրա։ Կանի, ունի պլոմբը։ Չէ։ Ոթի եմ տրին երկու հատ պլոմբով, տրոսով, այդ եկան Բագրատաշեն, ասեցին պետք է կտրենք, սպասեք։ Ձեր ապրանքներն են։ Այո, ապրանքներս բերել եմ Հոլանդիայից, 5 կալաձելիգս, 5 տելևիզիոնս, 2 անգողին, ամաններս, մահճակալ, մահճակալ չկա, ոչ չկա մահճակալ։ Սեղան, եւ սեղան աթորներս 6 աթոր, հեծիգս, հեծիգս, ամանվարի ապարատս, 5 ամեն 7 դարվա ապարատներս։ Եկա հասա հոս ջմրգը, օտոյս արինա, ինչ են արփող տվի, 1100 եվրո տվի, օտոս 1100 այսինքն, չի հասկացա։ 1100 դոլար եք։ Դոլար դեպի որ բան արի։ Ում եք տվել դա։ Տամոժնա։ Դիտեք տամոժնա։ Ստեր մաքսական որ մեքենան մաքսածերց են։ Ահա։ Մեքենա։ Ինչ մեքենա էր, ինչ մաքրիչը։ Volkswagen LT, որպես դի մեքենա մնա։ 94 TV։ Հիմա մե օտոս կուտանի, մե դա իմ ամրանքս կուտանի։ Ինձ իսկ որ կնա գնքվիր։ Ես հայ սասունցի եմ, մամայիս հայրիկին երաձետն է, որ ես Հայաստան կամ դուն արեմ։ Դիգինը սա Հայաստան։ Գնացել ենք, ես միացին, դեր հայրի մոտը։ Հիմա կացի ձեր հայրինքով, որ ինձի կնքե, ասաք դուն հայ ես։ Քո ինչը կնքեմ։ Ինչը կնքեմ, սա երկու անգամ գլամը կնքեմ, սա անամ ուզեր են ինձ մեն։ Երեք կացին կանգադեցան, ովին։ Երեք ուր կացին կանգադեցան։ Խորենացի, յոգ հարցեյում, բանի Ինչի նախարարի մոտենի եկան պետական եկան պետական գացի գրեցին որ ասան ասան գլագոր դա դուն չի ասան նամակ եկա որջված է ցանգեցին որ մերժվեց ես ի՞նչն են մերժը դու ես աս ամբրանքներուն տրամբի դաս քիլոն աս ին ամբրանքի ստամը գուզենի կալաձելի գիսմալագեցի քիլոն օկտագործված ամբրանքներին այո գուզենի 4 եվրոյի դաս ճունի իրենց սսի որ հիմա արդյոք յա ինձ յետ կոչեցեք օտոս դվեք Աբրանգը սարդվեք, ես մի դերտամ Թուրքիա։ Երտամ Թուրքիա։ Իս դա ով ասե։ Մենք գնացել ենք, այսօր գնացել ենք։ Բանը այդ նախ Արարատյան տամոժնյան, այնտեղից գնացել ուղարկել են բանը, Օվիրը։ Օվիրը նասին գնաք կնքվի։ Գնացել ենք ես միացել։ Դեր հայրը, դեր հայրն ասես, եթե դուք հայ եք, կնքված եք երկրորդ անգամ, մենք սխալ կգործենք, որ ձեզ կնքենք։ Գնացեք, մենք նախաբար։ Բայց ապրանքը տալու հետ կնքվելու հետ ի՞նչ կապ ունի։ Չեմ գիտեր, ես անանի ուզեմ հասկանալ։ Չեղավ ամբասադ հոլանդական ամբասադանսն իմ։ Բժիշկի տեղեկան պի որ դու առողջ ես։ Մենք չենք հասկանում։ Բժիշկի գնա որ առողջ ես։ Ամանացի դունիս հայլին նայր գետին կփարգին որ։ Հոլանդիան եկեր եմ ասի ի՞նչ ցտեք։ Հիմա այս մաչակալի վրա եք, հա։ Ես ու թորը ստեն քնեմ իրա գնդեն քնեմ։ Էս էլ հարևաններն են տվել։ Են երկու կարավաթը է Սարևանն ատվել։ Դա ի՞նչ կապրիմ են, այս գալաձես էր։ Մածունը նայր, թուտու գխմեմ է։ Ես ասակ մի պիտկամ է, ես հոջար եմ, իմ Հայաստանս է, ապրանքս դվեք, որ կիչ մորախանա, դուն առած եմ, դուն արի որ ես ու կամ հոս ապրիմ։ Ինչին եմ ասի, ինչին եմ, դեղ ու դեմ ասի, ինչին եմ։ Անձնագիրուն եք, չէ՞։ Այո, այո։ Հոլանդիայից եմ, հա։ Ամեն ինչ դունին տապոն ունի, դունի թղթեր ունի։ Բանը դունը հավանա է գրանցված։ Հա։ Ժամանակ Փաստացի։ Փաստացի գրանցված աստեղ։ Կինը գրանցված աստեղ։ Ասում են ախպեր ջան, դու պետք է 6 ամիս մնաս քաղաքացություն դիմումը գրես, որ ժամանակավոր ես մնամ, ուզում եմ մնամ Հայաստանը, նորից գնամ իմ գործերով զբաղվեմ։ Ես օտոս տվեք, ապրանքս տվեք, թղերս տվեք։ Հիմա, հիմա, հիմա շատ ներսում։ Ձեր ապրանքը ո՞ր մաքսատանն է։ Տյունիկում։ Տյունիկում նա։ Որտե՞։ Տյունիկ փոխ բացնել։ Դա որտեղ է, ո՞ր մասը։ Կոմբինատի խալաձենիկի հետ է ուտ։
Պետական եկամուտներ կոմիտեի։ Մենք գնացել ենք, դիում են գրել, խնդրել ենք, որ մեր մեքենան, մեր վեշերով օգտագործված, խնդրում ենք տվեք մեզ, պոլին ենք քնել, տեղ չունենք, հարևաններն են օգնել։ Միջև ընդեղից եկանք, գնացինք բանը, այդ հրանշ Հակոբյանի Թուրքի նախարարություն։ Նախարարություն 703 սենյակը մտանք։ Ադվոկատի մոտ։ Սաբոբիդան, լավ է։ Ասեց հնարավոր չի որ դուք փող մուծեք։ Չի լուծեք։ Չպետք է մուծեք։ Ով ասել որ դուք փող պետք է մուծեք, դու եք դակորցած վեշի մարդ։ Ընդ դեպքում հասանք ստեղ տուն, զանգեցին բացեք դիմում մերժվածա։